Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը ստեղծվել է 2017 թվականին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանի մտահղացմամբ եւ նախաձեռնությամբ։ Նպատակը ազգային մշակույթի պահպանումն է, տարածումը, զարգացումն ու հանրահռչակումը։ Արար կենտրոններ են գործում 8 մարզի 45 համայնքում, ուսուցումն անվճար է։ Դասավանդում են ավանդական 2 պար գորգագործություն, կարպետագործություն, ժանեկագործություն, ասեղնագործություն, խեցեգործություն, քարի և փայտի գեղարվեստական մշակում, խաչքարագործություն, մանրանկարչություն։ Այս տարիների ընթացքում սովորել են 7000-ից ավելի շահառուներ։ Արար ծրագրի սաները Հայաստանում և նրա սահմաններից դուրս բազմիցս մասնակցել են տարբեր միջոցառումների և փառատոնների, անանալով բարձր գնահատանքի և մրցանակների։ Երաժշտական պատմություններ հաղորդաշարի հյուրը Արսեն Գրիգորյանն է։ Արարի գաղափարը շատ վաղուց եմ ունեցել, այսինքն այնպիսի հնարավորություն ստեղծել մեր մարզերի երեխաներին բերել դեպի ազգային մշակույթ, մշակութային ժառանգության հենց տարածումը մեր մարզերի երեխաների շրջանակներում և դրանով նաև կարողանաս պահպանել, այսինքն պահպանել և տարածել ազգային մշակութային ժառանգությունը։ Այդ շատ վաղուց ունեի այդ միտքը, սակայն 2017 թվականին աջակցությամբ Արմեն Ամիրյանի, այն ժամանակ մշակույթի նախարարներ, մենք կարողացանք նաև հիմնադրել այդ կենտրոնները, որտեղ երեխաները պետք է սովորեին ամեն մի համայնքում մի ջուղ մեր ազգային մշակույթի, և սկսեցինք Բերդավանից, այդ հիմնադրումը եղավ Բերդավանում, այնպես որ Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնների հենց առաջին քայլը սկսվեց Բերդավանից, հենց սահմանից։ Արարը ինքը շատ բարձ, շատ հասարակ, սակայն իր բովանդակությամբ, իմ պատկերացմամբ ինքը բավականին հարուստ է և նպատակային է։ Հստակ նպատակ կա մեր երեխաներին, գալիքի սերունդներին փոխանցել այն, ինչ որ եկել հասել է մեզ, այսինքն ազգային մշակութային ժառանգությունը փոխանցել մատաղ սերնդին, այնուհետև իրենց դարձնել կրողներ ազգային մշակույթի, ոչ թե ունկնդիրներ, ինչպես շատ ենք տեսնում, հանդիպում, որ մեծահասակներ, երիտասարդներ, իրենք նայում են մեր մշակութային ժառանգությանը ուղղակի որպես ունկնդիրներ, ինչպես կնայեին նաև օդար երկրացիները, օդար ազգի մարդիկ, բայց ես կարծում եմ, որ շատ կարևոր է նաև սա լինի պետական ռազմավարություն, այսինքն մշակութային ռազմավարություն, հենց բերել մեր երեխաներին ազգային մշակույթի դաշտ, որպես կրողների։ Մինչև հիմա բավականին ընդարձակվել ենք ոչ միայն աշխարհագրական իմաստով, նաև մասնագիտական իմաստով։ Եթե մենք սկզբում ունեինք օրինակ մանրանկարչություն, խաչքարագործություն և փայտի գեղարվեստական մշակում, արդեն հետո սկսվեց կամաց-կամաց գորգագործություն, կարպետագործություն, խեցեգործություն, թաղիքագործություն, ազգային երկ, ազգային պար, և այդպես տարածվեցինք, թե մասնագիտական իմաստով, թե նաև աշխարհագրական։ Եվ եթե մենք սկսել ենք սկզբում
մի 4 համայնքում, այսօր Արարը ներկայություն ունի 45 համայնքում, 45 համայնք, 22 կենտրոն, այսինքն 22 կենտրոն, ունեն կենտրոններ, որտեղ որ բարվեր գյուղերից հաջախում են, այսինքն մի 2-3 գյուղ այդ համայնքի շուրջ գալիս են և սովորում են։ Եվ նաև ես պիտի ասեմ, որ արդեն մենք 8 մարզում ներկայություն ունենք, 8 մարզում, ունենք պայմանավորվածություն նաև 2 մարզի եւս, և արդեն ամբողջ այդպես Հայաստանի մարզերում կունենանք ներկայություն, Շիրակի մարզում շուտով արդեն պայմանավորվածությունը կա, մի որոշ խնդիրներ կան, ասում եմ պստիկըմ այդպես նյութական խնդիրներ եւ այլն, բայց կլուծենք, Շիրակում սկսելու ենք դարբնություն սովորեցնել մեր երեխաներին, այն ինչ որ գիտեք, որ այդպես ավանդական մշակույթ է Գյումրիում եւ Շիրակում, եւ նաեւ ունենք պայմանավորվածություն Վայոց ձորում, խեցեգործություն կսկսենք շուտով, և կենտրոնները շատանում են գնալով, հենց մի քանի օր առաջ արդեն մենք համաձայնություն ունեցանք Կորնի ձորում սկսել կարպետագործություն և գորգագործություն, նույնպես Սյունիքի մարզում Վաղատուր գյուղում արդեն գնացել ենք, տեղը ընդրել ենք և շուտով կսկսենք նաև, այնտեղ էլի գորգագործություն, կարպետագործություն, այնպես որ ընդլայնվում է ծրագիրը, և նաև մասնագետներն են շատանում, և ես կուզենայի նաև առիթը օգտագործել և շնորհակալություն հայտնել մեր բոլոր մասնագետներին, որոնք որ իրենց աշխատանքը այդպես զուտ տեխնիկական չեն համարել և չեն էլ համարում այսօր, այլ նվիրված ազգային մշակույթի պահպանմանը և հանրահրչակմանը, տարածմանը իրենք գործում են, այնպես որ շնորհակալություն եմ այդ բոլորին։ Այս տարիների ընթացքում շուրջ 7000 երեխա է հաջախել մեր կենտրոնները, և ասեմ, որ ի սկզբանե եղել է անվճար, և մինչև հիմա անվճար է, և անվճար է լինելու է, դա գաղափարական է, այսինքն ես համարում եմ, որ երեխաները, որ գալիս են մեր Արար կենտրոնները, իրենք զինվորագրվում են, մշակույթի զինվորներ ենք ուզում իրենց պատրաստել, և զինվորից գումար վերցնելը մեղք է, դրա համար անպայման, բնականաբար մեր մասնագետները վարձատրվում են, և բայց երեխաներից ոչ մի լումա մենք չենք վերցնում, նաև նյութերը, ամբողջ նյութերը մենք դրամադրում ենք, և ես պիտի ասեմ, որ մինչև հիմա այսօր մենք համագործակցում ենք, ինչպես սկզբում ասացի, մշակույթի նախարարության, այնուհետև եղավ արդեն ԿԳՄՍ նախարարության հետ մինչև հիմա համագործակցում ենք, Հովհաննես Շարանբեյանի անվան ժողովրդական արվեստների կենտրոնի հետ, ունենք բարերարներ, ընկերներ, բավականին շատ, որոնց համար ազգային մշակույթի պահպանումը
շատ կարևոր է, հատկապես այս հիմա համաշխարհայինացման այս ժամանակաշրջանում, երբ որ ամենամեծ պատերազմը դա ինքնության դեմ պատերազմն է, եւ հավատալով մեր այս ծրագրին, մեր աշխատանքին, ունեմ շատ ընկերներ, հայորդիներ, բարեկամներ, սկսած Ավստրալիայից, մինչև Ռուսաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, իհարկե նաև Հայաստանում, որոնք որ աջակցում են, ես չեմ ասում օգնում են, որովհետև իրենք հավատում են այս ծրագրին եւ իրենք ուզում են մաս կազմել ամեն մեկի իր հնարավորության սահմաններում հաջողելու այս ծրագիրը։ Այսօր ես չէի ուզենա մեծ-մեծ խոսել, բայց իրականում այդպես է, եթե փնտրենք, չենք գտնի երկրորդը. Արար կենտրոնների տարած աշխատանքը ազգային մշակույթի պահպանման երկրորդը չունի իր թե բովանդակության առումով, թե ձևաչափով, որի մասին նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ն է անպայման նշել իր երկու տարի ոչ անընդմեջ, բայց երկու տարվա տարեկան հանդեսում անդրադարձել է Արարին, որպես ամբողջ տարածաշրջանում, ոչ միայն Հայաստանում, մշակութային, ոչ միտական մշակութային ժառանգության պահպանման լավագույն օրինակը։ Այնպես որ այս ամենը նվիրումի եւ ինքնահարգանքի եւ աշխատասիրության շնորհիվ է, որ մենք սկսեցինք 7 տարի առաջ, արդեն 8-րդ տարին է, 3-4 համայնքում եւ այսօր 45 համայնք։ Եվ գնալով պիտի շատանանք։ Պիտի շատանանք, որովհետեւ էլի եմ ասում, նվիրում եւ հավատք։ Համոզում։ Այս ամենը համոզումի շնորհիվ է լինում։ Որևէ բան չխնայել։ Գաղափարական է եւ ոչ նյութական։ Հակառակը, մենք փորձում ենք մեր կյանքը, ամեն ինչը այդպես նվիրաբերել, որպեսզի մեր գալիքի սերունդները մնան մեր ինքնության մեջ։ Մեր ինքնության մեջ, եթե մնացինք, մեր ամեն ինչը կշտկվի։ Մեր այսօրվա շատ-շատ խնդիրներ մեր կյանքում հենց ինքնահարգանքի բացակայության պատճառով է։ Իսկ մենք ուզում ենք մեր երեխաները իրենց ինքնությունը ճանաչեն եւ սիրով գրեն այն կոչումը, որը աստվածատուր է, որը հայ է կոչվում։ Տարիքային սահմանափակում չկա։ Մենք յուրաքանչյուր համայնքում փորձում ենք գտնել որևէ մեկին, որը որ արվեստի հետ կապ ունի, ազգային արվեստի հետ կապ ունի։ Ուրեմն փնտրում ենք եւ արդեն իրենք են մեզ գտնում։ Եթե սկզբում մենք էինք փնտրում գտնում, ապա հիմա մեզ գտնում են, կապ են ապահովում եւ ասում են, մենք այսինչ տեղ, ես օրինակի համար այսինչ գյուղում ասեղնագործ եմ, բայց ես չունեմ հնարավորություն ինքն իրացման։
Եվ ուզում եմ սովորեցնել, ուզում կարող եք օրինակ եմ աշխատանքով ապահովել։ Մենք գնում ենք, տեսնում ենք հնարավորությունները եւ այլն, եւ ստեղծում ենք այնտեղ այդ կենտրոնը, կահավորում ենք, ինչ որ պետք է ամեն ինչ անում ենք, եւ տվյալ մասնագետին մենք հնարավորություն ենք ստեղծում, որ ինքնիրացում ունենա եւ նաեւ ինքը արդեն շփումներից ինքը հասկանում է, որ սա ուղղակի սովորական աշխատանք չէ։ Ինքը ուղղակի չի աշխատելու որպեսի գումար վաստակի, այո, գվաստակի, ու դա նորմալ երևույթ է, բայց ինքը հասկանում է, որ սա ինքը կարևոր դեր է խաղում, որպեսի երեխաներին բերի այս մեր ազգային մշակույթի, այնուհետև ազգային ինքնության դաշտ, եւ դրա համար մենք առանձնապես վերահսկողություն չունենք, մատյան կամ հիմա արդեն մատներով, չէ, այդպես էլեկտրական բաներ կան, սարքեր կան, եկան գնացին, բայց ոչ որպես հսկողություն, անընդհատ ես շրջում եմ, շրջում եմ բոլոր համայնքները, հերթով, հերթով, անընդհատ տեսնելու ոչ միայն աշխատանքը, այլ նաև երեխաների տրամադրությունը, եւ երբ որ դու գնում հասնում ես տեղ գյուղ, եւ տեսնում ես երեխաների աչքերի փայլը, որ իրենք սիրով են այդ ամեն ինչը սովորում, եւ արդեն իրենք կրողն են, իրենք արդեն կամաց-կամաց կդառնան իրենք մասնագետներ, որտեղ որ հետագայում իրենք կսովորեցնեն, եւ նաեւ կարող են աշխատանք անել եւ փորձել իրենց կյանքը դառնալ գորգագործ։ Հեչ պարտադիր չէ, որ բոլորը դառնան բժիշկ, իրավաբան կամ երգիչ կամ, այսինքն մենք այդ հնարավորությունն էլ ենք ստեղծում, եւ երեխաները, պատկերացրեք, որ կամաց-կամաց գալիս են այդ գիտակցության սիրով, որ նույն ժամանակ ինքը ազգային մշակույթն է պահում, նույն ժամանակ ինքը իր մասնագիտական հմտություններն է ձեռք բերում ու դառնում է մասնագետ։ Մենք օրինակ ունենք Զարգ գյուղում մեր անին Մարտիրոսյան, ինքը մեր սանն է եղել, հիմա Զարգ գյուղում իր կենտրոնն է, Արար կենտրոնը, որտեղ սովորեցնում է երեխաներին գորգ կարպետ գործել, այնպես որ մեր ծրագիրը ինքը շատ կենդանի է, ճկուն է, եւ բոլոր մեր մասնակիցները յուրաքանչյուրը հոգ է տանում ոչ միայն իր կենտրոնի համար, այլ բոլոր կենտրոնների համար, ամեն ինչ պատրաստ են անել, որպեսզի հաջողի նոր կենտրոն բացվի։ Ինչու Արար։ Ես հավատում եմ, որ մեր տեսակը, հայի տեսակը արարող տեսակ է, այսինքն հայը, եթե դաթարի արարել, ին պատկերացվում ինքը հեռանում է իր ագունքներից, հայը արարող է, հայը աշխարհում որտեղ եղել է, արարել է, ստեղծագործել է, ստեղծել է, չի ավիրել, չի զավթել, եւ դրա համար այդ արարման խորհուրդը պետք է լիներ մեր այս կենտրոնների, այս ծրագրի անվանումը, արարել հային համապատասխան, ինչպես օրինակի համար մեր փառատոնի անունն էլ Գութան է, չէ, այսինքն դա էլ պատահական չէ, որովհետև Գութանը հենց էլի արարման գործիքն է, չէ, հողից բերք ստանալ, բարիք ստանալ, եւ հայ իր տեսակի մեջ պետք է մնա, դրա համար այդպես շատ-շատ անուններ մտածեցի, բայց վերջում եկա մի կարևոր, որի մեջ բովանդակությունը կա, այսինքն մեր աշխատանքի, մեր նպատակի, ինչ ենք ուզում անել, ինչ ենք ուզում անել, ուզում ենք մեր երեխաներին մեր տեսակի մեջ պահել, չէ, բա մեր տեսակը արարող տեսակ է, դրա համար Արար եղա, Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոն։ Thank you.
Արարը նաև սոցիալական խնդիր է լուծում։ Ինչու՞։ Որովհետև բոլորս գիտենք, որ Երևանից դուրս, հատկապես սահմանամերձ, սահմանապահ համայնքներում, իմիջիայլոց հիմնականում սահմանամերձ, սահմանապահ համայնքներում է։ Հետո կամաց-կամաց սկսեցինք նաև ավելի մոտ դեպի Երևան, այսինքն մնացած համայնքներն էլ կարիք ունեն։ Բայց գիտենք, որ դժվարություն կա, և ոչ միայն ֆինանսական դժվարություն, նաև հասու չէ երեխաներին սահմանապահ, սահմանամերձ համայնքներում ամեն ինչ, այն ինչ որ Երևանում մեզ համար, մեր երեխաների համար, Երևանում ապրող մեր հայրենակիցների համար հասու է։ Դրա համար մինչ հիմա մենք Երևանում չունենք կենտրոն, չունենք ուսուցման կենտրոն, իհարկե գրասենյակ ունենք։ Դրա համար եմ ասում, որ դա սոցիալական խնդիր է լուծում։ Երեխաները որպեսի ուսուցում ստանան, բեր չկա իրենց ծնողների վրա, որ պիտի վճարեն թեգուս և խորհրդանշական, սիմվոլիկ ինչ-որ գումար, չկա ընդհանրապես։ Հակառակը նյութերը ապահովում ենք, ամեն ինչ ապահովում ենք, նաև այցելություններ, փոխ այցելություններ ենք իրականացնում մի գյուղից մյուս գյուղ, այն մյուս գյուղի երեխաները գալիս են այստեղ և այլն, և այդ ամեն ինչը անում ենք մեր միջոցներով։ Երեխան պիտի չվճարի ոչ մի լումա, չի վճարել և չի վճարելու։ Եվ պիտի ասեմ, որ հետաքրքրություն առաջացնելու նաև նպատակային մեր երեխաները տարբեր մարզերից բերում ենք Երևան, օրինակ զատկի ժամանակ այս տարի զատկական այդպես մեծ միջոցառում եղավ Երևանի քաղաքային այգում, Կիրովի անվան մանկական այգում, և 16 տաղավար ունեցանք այնտեղ, որտեղ երեխաները տարբեր համայնքների, ամեն համայնք իր տաղավարը և ցուցադրում է իր ստեղծած, իր արարած գործերը, նաև վարվետած դասեր երեխաներն էին տալիս այդ այցելուներին։ Այդպեսի ծրագրեր ենք իրականացնում։ Երկու տարի անընդմեջ արդեն կարծես ավանդույթ դարձա, որ մայիս 28-ին Ապարան քաղաքում, որ գիտեք, որ մեծ միջոցառում է լինում մեր պետականության վերականգնման տոնին նվիրված, երկու տարի անընդմեջ Արարը մասնակցում է կրկին 16 առաջին տարի տաղավարով, երկրորդ տարին 17, որտեղ մեկ կենտրոն ևս ավելացավ։ Հայը նկարագիր է, հայը պատկանելություն է, եթե հայի արգանդից է ծնվել մարդը, դեռ քիչ է հայ կոչվել, այու գենետիկան գալիս է, բայց այդ գենետիկային արժանանալու իր ամբողջ կյանքը պետք է մտածի, թե ինչ պետք է անի, ինչպես պետք է անի, նույնիսկ ուսումը, ինքը ուսում է ստանում, ինչ նպատակով, անձնական, թե ազգային և պետական նպատակով, այսինքն ազգի և պետության շահերի նպատակով ինքը ծառայեցնելու իր հնարավորությունները մեր ազգի և պետության ամրացման և զարգացման, իհարկե նույն ժամանակ հետ չմնալ։ Հիմա սա ազգայնական, այն որ ասում են ազգայնական, ազգայնական, սա այն գաղափարախոսությունը չէ, մենք հարգում ենք բոլոր ազգերին, բայց առաջին հերթին մենք մեզ պետք է հարգենք, այ խնդիրը դրա մեջ է։ Դրա համար անհրաժեշտությունից է ծնվել միշտ, եթե 65 թվականին եղել է պայքար Հայաստանում, եթե 18 թվականին եղել է պայքար Հայաստանում, եթե չգիտեմ որ դարերում եղել է պայքար Հայաստանում, այսօր էլ լինում է պայքար, անհրաժեշտությունից ելնելով է լինում, դա չի լինում, օրինակ Արարը չի ստեղծվել, ուղագի հենց այդպես մտածեցի, օրինակ իշերը քնեցի, առավոտ արթնացա, ասի մի հատ այդպեսի ծրագիր անենք, մի հատ տեսնենք ինչ կլինի, ոչ, անհրաժեշտություն է,
մեր հասարակության մեջ անհրաժեշտությունը ազգային ինքնությունը պահելը։ Մեծ անհրաժեշտություն է, որովհետև ամեն դեպքում Աստված մեզ այդպեսի բարգև է տվել, որ մենք հայ ենք ծնվել ամենայն հարգանքով բոլոր ազգերին։ Բայց ես այդ ինքնությունը իմ մեջ կա, ես ինչ պետք է անեմ, որպեսզի այդ ինքնությանը արժանի լինեմ։ Այ այստեղ է հարցը, հարցը թե որտեղ ես ծնվել, դա կարևոր չէ։ Կարևորը գաղափարապես դու հասկանաս, որ քեզ համար չես ապրում միայն, այլ ընդհանուրի, քո ազգի համար, քո ժողովրդի համար, քո պետության համար, մենքով պետք է ապրենք, մենքով, եսով, եսը կա մենքի մեջ, բայց երբ որ մենակ եսն է, մենքը չկա, դրա համար ես միշտ ասում եմ, մենքով պետք է ապրենք, եւ մեծ նպատակներ պետք է ունենանք, ես իմ երեխաներին, իմ աշակերտներին, բոլորին ասում եմ, մեծ նպատակներ ունեցեք, ձեր փոքրիկ բաները, նպատակները կիրացվեն, գլինեն, կիրականանան, բայց մեծ նպատակը դա մեր ազգի, մեր պետության շահն է։ Ինչ ենք անում, որպեսզի մենք մեր դերը ունենանք, մեր պետության անվտանգության, մեր մշակույթի անվտանգության։ Մշակութային անվտանգությունը շատ կարևոր բան է, շատ, այսօր ինձ համար շատ մեծ խնդիր է մշակութային անվտանգությունը։ Դրա համար փորձում եմ ես ինչ-որ մի բան անել, որպեսզի իմ դերը ունենամ։ Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնները դեր կշատանան, որովհետև գոյությունը նման կենտրոնների անհրաժեշտություն է մեր իրականության մեջ, մեր հասարակության մեջ։ Եվ ես կարծում եմ մի օր կգա, որ մենք նաև այդ նույն ձևաչափով գիրականացնենք ոչ միայն Հայաստանի բոլոր մարզերում եւ շատ-շատ համայնքներում, ինչպես եթե հիմա 45 են դառնան 450 եւ ավել եւ ավել եւ ավել, նաեւ հասանելի դարձնենք այս մեր մշակութային ժառանգության փոխանցումը մեր հայրենակիցներին, ովքեր որ ապրում են տարբեր երկրներում, Հայաստանից դուրս։ Սա մեր պարտականությունն է։ Միգուցե այդ մեր մշակութային ժառանգությունը փոխանցելով մեր հայրենակիցներին դրսում, տարբեր երկրներում, դա գլինի կամուրջը մեր հայրենակիցների վերադարձի դեպի Հայաստան, որովհետև ես հավատում եմ, միայն հայրենադարձությամբ մենք կարող ենք մեր հայրենիքը ոտքի կանգնեցնել։